Ժամանակին նորմալ հոդվածներով են գալի, հիմա քիչ ծիծաղելի հոդվածներով է, ինչ որ քրեական վարույթի շրջանակներում խուզարկություն են իրականացնում, դահակի պահանջները չկատարելու, չգիտեմ, սենց ինչ որ անհասկանալի բանով, բավականին մեծ խմբով ամբողջ շենքը շրջափակել էին, չգիտեմ, քննչական մեծ խումբ եւ այլն։ Ծիծաղելու այս ամեն ինչ, էլի լուրջ։ Կան ինչ որ բան, պարոն Սաղաթելյան, գոնե։ Առգրավեցին տան զարդերը, որոշ կանխիկ գումար, սենց։ Բայց իրավունք ունեն։ Երեխեք։ Իհարկե իրավունք չունեն, ես ընդհանրապես կարամ ասում, սա հերթական, այս 7 տարիների հերթական հետապնդումն է, հերթական ապօրինի գործընթացն է, ԴՀԿ-ին ներգրավել են մի հատ պրոցեսի մեջ, ԴՀԿ ինչ որ պահանջներ է ներկայացրել ապօրինի, այդ շրջանակներում դիմել ենք վարչական դատարան զուտ իմ տարրական իրավունքները պաշտպանելու համար։ Այս ընթացքում շատ արագ դատախազությունը գործահարուցել, ուղարկել է քննչական, վարույթ նախաձեռնել,